գնում, այսօրվա կառավարիչները պատերազմ են հայտարարել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Դուք եկել եք մի երկիր, որի ըստ պաշտոնական տվյալների 200 քառակուսի կիլոմետրից ավելը օկուպացված է Ադրբեջանի կողմից, որի զավակները Ադրբեջանի Բաքվի բանտերում տանջվում են։ Դուք եկել եք մի երկիր, որի իշխանություններ կոչեցյալը մինչ օրս չգիտեն, թե հստակ քանի անհայտ կորած կա մեր երկրից։ Մենք բացարձակ հույս չունենք, որ կառավարիչները դրա մասին կխոսեն։ Կառավարիչները նույնիսկ չեն խոսում, երբ Ադրբեջանի նախագահը Բաքվից այստեղ տեսակապով հաթաթա է տալիս։ Բայց դուք միշտ խոսել եք այդ արժեքների մասին։ Հիմա դուք պետք է որոշեք։ Դուք ավելի շատ ծառայում եք աշխարհաքաղաքական շահերին, թե իրական արժեքներին ու ձեր իսկ պաշտպանած իբր գաղափարներին։ Հայաստանի Հանրապետությունում ձեզ ուրախ են տեսնելու, բայց ուրախ չեն տեսնել որպես Փաշինյանի նախընտրական շոուի մի մաս։ Մենք հասել ենք նրան, ու դուք հասել եք նրան, որ բռնապետ Ալիևը իր երկրից բազկաթոռին ընկած հաթաթա է տալիս Եվրոպական խորհրդարանին։ Այն բանաձևերը, որ դուք ընդունել եք, դրա համար ձեզ հաթաթա է տալիս։ Դուք դա հանդուրժելու եք։ Հուսամ, որ ոչ։ Dear colleagues, welcome to Armenia. Armenia is the gates to the Christian world. But in very heart of this country, in the country that first adopted Christianity as the state religion, Armenian Apostolic Church